այժմ գտնվում ենք Լիլ քաղաքի մոտակայքում, Բելգիայից Լիլ տանող ճանապարհը ամբողջովին փակել են մեր հայրենակիցները եւ իրենց ողոքի ցույցն են արտահայտում։ Հիմա շատ հեռ ենք մնացել, քայլում ենք առաջ, խնդրում եմ տարածեք, թող տեսնեմ, որ ամբողջ Եվրոպայով մեկ հայ տաները, կանայք, քույրերը բոլորը որոշել են, որպեսզի այս կերպ իրենց ողոքի ցույցը արտահայտեն։ Հիմա փորձենք գնանք, հասնենք սկիզբը եւ տեսնենք ինչ է կատարվում այնտեղ։ Միացեք մեզ, քաջալերեք, ամեն բան անում ենք մեր հայ զինվորների համար, հազի չենք նայում ինչ կլինի ստեղ, բայց ուզում ենք, որ այս կրակը մեկ վայրկյան առաջ դադարի եւ ոչ մի զինվորի մատ փուշ չմտնի։ Դա համար այսպիսի ցույցեր են կազմակերպում, այսինքն Եվրոպայի լռելու համար մարդիկ այսքան քայլերի են գնում, որպեսի մեր ձայնը լսվի Եվրոպայում։ Մենք չեր կան ընդ, միլիցեք։ Արի անցնենք ես կոմով, արի։ Ո՞ր, չէ, ես կոմով, արի։ Ամբողջ ճանապարհը կանգի առել, արի ասեմ հրաֆը։ Կան օտարազգի արդեն մարդիկ, որոնք որ գիտեն, թե ինչի համար ենք այս ողոքի ակցիան անում։ Արա չեմ ուզում իրանց մոտով անցնենք, Ռաֆո, արի ասեմ։ Հա, փորձում ենք մոտենալ մեր հայրենակիցներին, բայց սահմանի վրա ենք, որը որ շատ բարդ հայտանելը, պետք է փորձենք այս պատնեշներն անցնենք, արի Ռաֆա ես կոմ։ Տեսեք ինչ է կատարվում, ամբողջ սահմանի վրա է։ Ռաֆա, արի ես կոմով։ Չէ։ Ռաֆ, ես ինչ տե, արի սենց է թանք, Ռաֆ, կարող ասնեն, լավ է կողքովին։ Մեր ընկերները, ովքեր մնացել են այս խցաման մեջ, իջել են և ոտքով ուզում ենք անցնենք, Ռաֆ ջան, չխոսակ էլ։ Ոչինչ, զինվորը, որ սահմանին իր կյանքն է տալիս, նման բաները չնչին բաներ են, որ կարող ենք անել։ Զանգի չզանգի ինձ, ուղի եթեր եմ։ Չէ, պապայիդ մոտա, ասա, որ իրա մոտա, հելը թո ստուգի, թո խոդը չանգցնի։
Շորջան, խնդրեմ տարածեք, թող տեսնեմ, որ բոլոր հայերը տարբեր ճանապարհները Եվրոպայի կարևոր ճանապարհները փակել են եւ այսպես ինձ բողոքի ցույցն են անում, որպեսզի լրատվական ալիքները լսեն եւ ճիշտ մեկնաբանեն այսօրվա իրավիճակը Արցախի, որովհետեւ շատ են լուր մնում կամ խոսալուց ուրիշ բաներ են ասում. Արդեն քիչ մնաց, հասնում ենք. Ձեր քաջալերության կարիքն ունեն մեր եղբայրները, ովքեր որ կազմակերպել են, այսինքն մի հոգի չի, բոլորը միար ժամանակ, միաբերան ուզեցին, որ այս ամենը անեն։ Մի քանի լավ եղբայրներ, որոնք միանում են, ովքեր որ մնացել են մեքենաներով հեռու, եւ կարծում եմ, որ մեր ֆրանսիացի եւ բելգիացի բարեկամները, ովքեր որ այսօր գործի են գնում, ճիշտ կհասկանան եւ կգնահատեն այս իրավիճակը։ Եղբայրներին միանում են մի ուրիշ խումբ, որպեսի քաջալեր են, որ նրանք մենակ չէ, բոլորս միասին է, ինչ որ լինի, բոլորս միասին։ Կան մարդիկ, ովքեր որ մեքենաներից իջել են, որպեսզի հասկանան, թե ինչ է կատարվում, բայց նաև կային այնպեսիները, որոնք որ արդեն գիտեն, լսել են, որ այսպեսի ցույցեր են կազմակերպում, կարծում եմ ըմբռնումով կմոտենան բարեկամի ժողովրդին իրենց։ Ովքեր նոր միացան մեզ, ասեմ, որ Բելգիայից Լիլ տանող ճանապարհն ենք փակել, եւ այսպիսով մեր բողոքի ձայնն ենք բարձրացնում։ Հիմա կհասնեմ այդ կետը, որտեղ որ մեր եղբայրները փակել են ամբողջովին։ Հիմա դուք նույնիսկ տեսնում եք կամուրջի վրա նույնիսկ մեր հայկական դրոշակն է արդեն երևում, եւ մարդիկ համբերատար սպասում են իրենց մեքենաների մեջ, եւ ոչ ոք ավելորդություններ իրեն թույլ չի տալի, հասկանալով, որ կարևոր բան ենք հիմա անում, չենք ուզում լռենք, որպեսի որ մեր զինվորները չկոտորվեն թուրք շների ձեռքից, եւ մանավանդ այս տերորիստական շարժումը, որ եկել է և չոքել է մեր բկին, աշխարհին ցույց ենք տալ, որ հիմա միայն մենակ հայերն են ընդդեմ տերորիստական այս շարժմանը, Ալ-Կայդան անունը փոխելա, ուրիշ բանա դրա, և հիմա եկել մեր սահմաններին հասել, ոչ մոգ չի իր խոսքը ասում, և այսպիսով բողոքում ենք, որպեսզի նրանք լսեն և լրագրող ուղարկեն և ճիշտ լուսաբանեն մեր բողոքի ձայնը, լսեն։ Մեր նպատակը միայն դա, խաղաղ, ոչ մի ագրեսիա, ոչ մի բան չենք անելու։ Արդեն ոստիկանների շարասույնն ենք տենում, որ եկել են, բայց հանգիստ, ոչ մի բան չեն անում։ Խնդրում եմ, Ժորջան, տարածեք և պատերժք արեք մեր եղբայրներին, քանզի այս ամենը անում ենք բոլորս մի նպատակի համար, որպեսզի մեր ձայնը լսեն և մեր զինվորների մատը փուշ չմտնի ոչ ոք, որ հիմա արդեն հասել ենք, մեր ֆրանսիացի եղբայրները իրենց կողմից են փակել, Բելգիայի եղբայրները իրենց կողմից, հանդիպել են միմյանց և կանգնել։ Շնորհակալություն ենք հայտնում նրանց, ովքեր որ մեզ պատժեշ կանանում, շնորհակալ ենք ձեզ։
Մարդիկ կամ նույնիսկ նաև ռուսերեն խոսացող մարդ, որ նույնիսկ չգիտեր, թե ինչ է կատարվում։ Բրավո։ Շնորհակալություն ենք հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր որ նայում եք ինչքան մարդ հավաքվի, այսինքն սա 1-2 հոգու բան չի, ամբողջ հայությունն է միացել եւ այսպիսով իրենց բողոքի ցույցն են անում։ Ահա տեսնենք այն կողմը ֆրանսիացիներ, մեր ֆրանսիայի հայ եղբայրներն են։ Այսինքն տեսնում եք, որ 1-2 հոգի չի կազմակերպիչը, այլ բազմաթիվ հայրենակիցներ եկել են։ Նախ շնորհակալություն ենք հայտնում ոստիկաններին, որ կտրուկ գործողությունների չեն հասնում, հասկանում են։ Ահա տեսնում եք։ Ինչ ա եղե՞։ Ինչ են ով ասում անցեք ես կոմս։ Հաստ եմ մնանք մենք։ Մենք հիմա գտնվում ենք Բելգիայից Լիլ տանող ճանապարհի վրա, Ֆրանսիա, եւ մյուս հայրենակիցները Ֆրանսիայից են միացել Բելգիա տանող ճանապարհն է, ամբողջովին փակ է։ Շնորհակալություն ենք հայտնում այն հայրենակիցներին, ովքեր որ արձագանքեցին, այսինքն միացանք բոլորս միասին, որ աշխարհը տեսնի, թե ինչքան միահամուռ ենք։ Մենք երբ ուզենք բոլորս միասին կարող ենք մոբիլիզացնել։ Ահա տեսնում եք, որ ոստիկաններն էլ կանգնած, ոչ մի շարժ չկա, ամբողջը փակ։ Ժորժ ջան, ինչքան կարաք շատ տարածեք, որպեսզի եթե լրագրողների կհասնի, խնդրում եմ Հայկոին, հիմա որ նայում է, Հայկո ջան, չեմ կարա զանգեմ քեզի, մի հատ ոնց որ պայմանավորվել էինք այդ լրագրողներին, ուղարկի։ Տղեք, մի հատ խաբար արեք, ում ավտոն է։ Միրան, Միրան, ոստիկանական մի քանի մեքենաներ ենք տենում, որոնք կմիանան մյուս ոստիկաններին, բայց ինչպես տեսնում ենք, միայն ֆրանսիականն է այստեղ, բելգիականը չկա։ Էրդողան, տերորիստ, Էրդողան, տերորիստ, Ալիև, տերորիստ։ Տեսնում եք, որ ոչ մի ագրեսիա մեր կողմից չկա, մենք հանգիստ կանգնած մեր բողոքի ձայն ենք։ Մեր հայկական դրոշակն է ծածանվում այստեղ, բոլորը միասին, միահամուր հավաքվել են, մեր բողոքի ձայն ենք բարձրացնում, որպեսզի Եվրոպան ճիշտ գնահատականներ տա, եւ ոչ միայն ստից ասեն, ապեր 2-3 կիլոմետր էյան է մեքենան, այսինքն նենց եղավ, որ լավ։ Ինչա, ստանի, չեմ ուզում։ Գոտով ենք եկել, ձեր չկա։ Այսինքն սամանից են կոմա, սամ բելգիայի մը մաշտ են։ Չկան են ընտրե։ Հանի ոկե։ Շատ ա, պասկենց թե բելգիայի։ Ազարբայց ես է նարմայի մերը։ Հայկո ջան, լրատվական ալիքներին մի հատ պասերով, մեր կարևորությունը ոչ միայն ստեղ ցույց տալ, որ մի ամուր կարող ենք հավաքվել, այլ նաև մեր ձայնը լսեն եւ ճիշտ լուսաբանեն։ Կներեք, ես լրագրողի կրթություն չունեմ, բայց ինչ կարում անում ենք, ըմբռնումով մոտեցեք։
արդեն ոստիկանության ուժերն ենք տեսնում Ֆրանսիայի կողմից, որ մոբիլիզացվում են, հավաքվում են սահմանի բերան։ Հուսով եմ, որ ոչ մի անարխոզություններ չի լինի, ոչ մի բախումներ չի լինի, հա՞։ Ասեցինք, որ հիմա ուղարկում են մեր զինվորը, եթե չի վախում, հիմա կանգնած Արցախին տերորիստների հետ կռիվա տալիս, մենք ինչից դի վախենանք, որ ոչ մի բան չենք անում, միայն մեր բողոքի ձայնն ենք ուզում բարձրացնել, որ ճիշտ լուսաբանեն, մեզ լրագրող ուղարկեն։ Տղեր, մեզնից ով պիտի խոսար ֆրանսերեն, ասեցին, ովա, ովա, ուրա, ասենց ես, բա մեր մեջից էլ կար է մեկը, որ կուլտուրական ֆրանսերենով, ով էր, Հովոն, ուրա, Հովոն գիտեր, ովա։ Նույնիսկ այստեղ կան երեխաներ, մարդիկ իրենց երեխաներով եկել են, այս փոքրերի աչքերը տեսնեն, որ ամանչ են եվրոպացիները։ Բայց ի՞նչ մոմենտ է։ Էդա լավ է, էլի, որ ախտես դա։ Մեր եղբայրները բոլորը այստեղ են, ով ինչով կարա, բարեք բայժան, նա գուլավիս։ Հառա Հոլանդիայից էլ կան, Բելգիայից, Ֆրանսիայից, չէ՞, բրավո, չնայած որ հիմա գիտենք, որ նույնիսկ Հոլանդիայի սահմանն է արդեն փակ, Բրեդա, Անտվերպեն այդ ուղությունը, բարև ախպերես, լավ, դու ոնց ես, նույնիսկ փակ է, մյուս եղբայրները փակել են Լյուքսեմբուրգ, Բելգիա, ուրա, ախպեր մեզնից ով պիտի խոսար ֆրանսերենով, մյաց սիրուն, ես հայերենում այնքան որ մերոնց բան եմ բացադրում, հետո կուհարկենք հայերեն, չկա ֆրանսերեն լավ բացադրող, Սպարտակ, արա ովքեր որ նոր միացան մեզ, ասեմ, որ մենք գտնվում ենք Բելգիայից Ֆրանսիա տանող ճանապարհին, այսինքն Լիլ քաղաքի մոտ, որ Բելգիայից գնում ես դեպի Լիլ քաղաքը, եւ նույնը հակառակն են փակել մյուս եղբայրներն ու քույրերը, այսինքն Եվրոպա, Ֆրանսիայի Լիլ քաղաքից Բելգիա մտնող ճանապարհն է ամբողջովին փակ։ Այսինքն ոստիկանները հիմա մտածում են, թե ինչ կարելի անել, եւ մեր պահանջը այն է, որ լրագրող գա եւ ճիշտ լուսաբանի, թե ինչ է կատարվում Արցախում, որ հայրը մենակ տերորիստների դեմ են կռվում հիմա։ Էլ արդեն Ղարաբաղի հարցը չի, այլ տերորիստների դեմ են կռվում, ու Եվրոպան լռում է, իր շահերն է ուզում առաջ տանի։ Այդո, քո ավտոն ուրա, քո ավտոն։ Այդո, էն պարկինում չի։ Բա ինչ։ Անգերը ի՞նչ է պարկին։ Ինչի՞ մա։ Ի՞նչ է գրած։ Ուրա։ Չէ՞ այն կամերը։ Որտե՞ղ է գրած պարկին։ Ուրա։ Չեմ տեսնում։ Հա դե դի ի՞նչ անենք, ոչ են քարով խփելու։ Մենք բան չեն։ Չէ, չէ։ Հարա, Հովո ջան, Հովո։ Հովո։ Հով, ով պիտի խոսար մեզնից ֆրանսերեն, մյաց սիրուն։ Ապա ֆրանսերեն քաղաքը։ Չէ, բանը փակի։ Հովո։ Զուրո քաղաքում եք։ Համակո։ Էի մի անից է քաղաքը։ Ինչ պիտի անեմ, չհասկացա։ Այն կոմից միլիցեկը կան արդեն։ Ստե։ Հա, այսինքն ոստիկաններին տեսար, որ այն կոմից Բելգիայի կոմից են գալ։ Հա, դե ոչինչ, մեկա ոստիկանները պիտի գային։ Գնա կարեն ընդերը, մախոջա։ Դա կը վերևն է, գնա։ Այսի մեկը լի բռնենք քանը։ Ահա, տեսնենք պլակատի վրա ինչա գրած։
Ադրբեջանի ագրեսիայի մասն է գրած, որ խաղ ժողովրդին է հիմա էլ բամբի տանում։ Հա բարով գան ախպեր։ Հա ոստիկանությունն է ճամփեն ուզում գա։ Դեն անդը լծված են։ Է ոտով թողան, մենք էլ ենք ոտով եկել։ Հա, բայց որ հիմա թեմա սարքին չգիտեմ։ Հա, իշխան դզվա վախտը։ Հիմա 2000 էլի, դեթալով հուսա քո։ Ժորժ ջան, խնդրում եմ ամեն մեկը ձեր ընկերների մեջ տարածեք, թող տեսնեմ, որ հասնի լրագրողներին, միգուցե մեկը մի արձագանք տա գա եւ այս հարցին սիրուն լուծում տան։ Ա ֆրանսերեն ով կարա ներկայացնի մի հատ սիրուն։ Հայաստանն է Հայաստան պիտի բանան։ Հիմա մի հատ նախ հայերենով, մեկ էլ ռուս ֆրանսերենով ով կարա։ Պահանջում ենք Արցախի անկախությունը։ Մեկ էլ լավ հայերեն գրագետ, որ լրատվական ալիքները ֆրանսացի գենիալն են, ահ։ Ով մի հատ էլ լավ հայերեն խոսացող ներկայացնի մեր պահանջը, ինչի համար ենք հավաքվել, քանի հոգի ենք, ինչ ենք փագեխի։ Չկա։ Արի ախպեր, խնդրում եմ մատ բացադրես, ինչի համար ենք ստեղ փակել ճանապարհները, մոտարապես քանի հոգի կլինենք, ինչ ենք ուզում ասախ։ Bonjour, aujourd'hui on s'est rassemblé ici pour l'intervenance de l'Arménie. Donc on a bloqué l'autoroute pour avoir un journaliste pour qu'il puisse exprimer tous nos besoins. Pour ça, ça c'est mort. Ah, tu. Artsakh-ի անկախությունն էլ են պահանջում։ L'intervenance de l'Artsakh, c'est le plus important. On veut la paix, on veut pas de guerre. On veut tout simplement que tout le monde entier nous entende et qu'il puisse réaliser nos souhaits. Donc voilà, c'est le but de notre rassemblement aujourd'hui. On s'est rassemblé il y a à peu près 200 personnes qui sont rassemblées aujourd'hui ici. Donc encore une fois, je vous dis, c'est pour l'indépendance de l'Artsakh. Est-ce qu'il m'a encore dit Hayrenov et nous imbanez de nasses à faire Hayrenov à ça. Ah, il y a ça pour le switch, il est sur le gourmet. Mais qui est Ինչի համար ենք հավաքվել, ինչ ենք փակել ճանապարհներ այս միջ երկրական։ Մի հոգի հայերենով ով կարա ներկայացնի ինչ ենք անում ստեղ։ Ախպերս, մատ հայերենով բարձր տոնով հայերեն, չէ ֆրանսերենով ասեց ախպեր, հայերենով։ Հայերենով։ Կարաս խոսաս։ Արցախ մեզ մեր։ Ինչ անենք հա փոսածուն է։ Ֆրանսերեն խոսած։ Ասում եմ, մեզ միս պետք չէ։ Թողան, թողան, ախպեր։ Բարով են եկե։ Հավտոն ուրա։ Բայց Բելգիայինը ո՞նց է գալու մեզ ջր։ Էսի Ֆրանսիայի սանդալը չէ՞ կարա։ Ստեյս Բելգիայի մետն, Բելգիայի Ֆրանսիայի։ Հա, բայց մտել ենք արդեն։ Հա, Ֆրանսիայի, գեգոտ է Ֆրանսիայի։ Դե հիմա մենք գտնվում ենք հենց հիմա Ֆրանսիայի հողի վրա, այսինքն երկու կողմը որ հանդիպել ենք իրար, Ֆրանսիայի տարածքի մեջ ենք, այստեղ Թուրիմացությունն ա եղել Բելգիայի ոստիկանության հետ, հիմա չեն իմանում Բելգիան գա, Ֆրանսիան գա։ Այն կողմը գիտեն, ֆրանսիացիներն են հավաքվել։ Էրդողան! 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 Տերորիստ! Էրդողան! Տերորիստ! Էրդողան! Տերորիստ! Գիծը քիչի փակ։ Տերորիստ! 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 Ողջ հարմանիստներ եկել են։ Ահա ժուրնալիստները այն կողմից եկել են։ Ուրեն ախպեր։
Էն վալը, հետո է դի։ Էդի մինիցեկի ժուրնալիստ։ Հայկյանի, Հայկյանի չէ։ Կարևոր է։ Հայկոյին ասել եմ։ Ասել եմ, Հայկո ջան, եթե դու հիմա մեզի նայում ես։ Հայկ, մի հատ գրի տենամ, դու ինձի նայում ես հիմա, մի հատ ուղարկի լրատվական ալիքներին, թե ինչ ենք անում ստեղ։ Պաստորեն մեր ցանկությունը Ֆրանսիայի կողմը բավարարեց եւ մի հատ լրագրող ա ուղարկել։ Տեսնենք ինչ կլինի այն կողմի վրա, դե սա ինքնաբուխ է, այսինքն բոլորն են ցանկացել միանան այս ցույցին, այսինքն կազմակերպիչներ չկան, բոլորս ենք միասին։ Բոլոր հայ զավակներն են այս ամենը անում։ Հանուն Արցախի, հանուն մեր հայ զինվորի, որ ռոպե առաջ դաթարի այս կրակը եւ ոչ մի զինվորի մատը փոշ չմտի։ Ոնց որ մեր Բելգիայի կոմից մի փոքր ճանապարհ թողում են, չգիտեմ ինչու։ Բրավո մեր հայրենակիցներին, բրավո։ Մի ամուրջ, ահա ոստիկանության ուժերն են հակում դիմացը։ Բայց դե հերուն դե ոչ ենք եթալու, տրասա։ Տարիքային սահմանափակում չկա, տարբեր տարիքային մարդիկ եկել են եւ բոլորը միասնական, մի ամուրջ ուժերով։ Իմաստ է եղբայրները ինֆորմացիա են տալի, թե ինչի ենք ճանապարհները փակել եւ մարդիկ այսպես ինֆորմացվում են նույնիսկ։ Հաստորեն հիմա ասացին, որ դեպան, այսինքն Էվակուատոր ավտոներով կգան կտանեն։ Սպարտակ! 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 Հիմա այսինքն ոչ մի ագրեսիա չկա, հասկացան ոստիկանության հետ զրուցեցին, որ կբացենք ճանապարհը, փաստորեն լրագրողները եկան։ Արի։ Հիմա մյուս կողմը ոստիկանների հետ համաձայնության եկան, որպեսի բացեն ճանապարհները։ Բոլորը միասին նստում են մեքենաները, բայց Ֆրանսիայի կողմը, փաստացի Բելգիայի կողմը ոչ մի։ Հա, ասում են, որ մենք էլ մեր Բելգիայի կողմի փաստացի ասեցին, որ ջրցան մեքենաներ կգան եւ ավելի կոշտ մեջոսների դիմեն։ Սպարտակ! Արի, ապեր, արի լեմ։ Come on! Հաստորեն ռովություններ կա։ Սեսի ծուր չտա։ Ախմեներ կա, դոկեր կա, ամները տանեն։ Ոչ թե բակ ատրելա, դեթե գողերը կա։ Ահա։ Ժուրնալիստ չի Պաստորեն են կողմ։ Պաստորեն այն կողմը ինչ է մեզ ասում, որ Ֆրանսիայի կողմը լսեց իրան, ժուրնալիստը եկավ, ներկայացավ, հիմա պետք է արձագանքները սպասել։ Հիմա մեզ էլ ասում են, նայենք, թե մենք ինչ կարանք անենք, կամ մնանք Բելգիայի
սամանը փակեն կամ բոլորս միասին գնա Սպարտակ արի Սպարտակ այ քո ցավը տանեմ արի մի հետ ախպոր հետ նստենք վրանք չեն կարա Ոտով բռնեշ տրավ կանեն սամանը ոտով ենք անցնում տրասով Ահա հիմա ավտոյով մտնենք վրանք մեկի ահագին մարդ կա որը հա Պաստորեն ինչա դու զգալի որ մոտարապես մի կես ժամից մի քիչ շատ ու ասենք մաքսիմում մի ժամ էլ չկա որ փակել ենք ճանապարհները միջ երկրային Սա Բելգիայից Ֆրանսիայից Հիմա մեր մյուս Բելգիայի եղբայրներ ովքեր որ համաձայնվեցին Ֆրանսիայի եղբայրների հետ նստեն մեքենաները եւ բացեն Արեք նստենք մի հատ տղերքի մեկի հետ, մեզի ֆրցնեն ընդ է։ Դե լավ, արեք, արեք։ Դե ուրեմն մենք էլ աստորեն բոլորը նստան իրենց մեքենաները եւ շարժվում ենք։ Այսինքն ինչ Նախ շնորհակալություն ենք հայտնում Ազատության Արտամ Ծուրային ասա, էլի մի րոպե։ Արելտես հայտն ի՞նչ ասա։ Հա, Հայկո։ Չեմ լսում Ճամփ մենք փակել ենք Բելգիայից Ֆրանսիա գնացող ճանապարհը Լիլ ճանապարհը եւ հակառակ Լիլ քաղաքին կպնող ճանապարհը եւ հակառակ ուղությունը Լիլից որ մտնում են Բելգիա եւ Բելգիայից Լիլ Ֆրանսիա Լավ դե բոլորը Սպարտակ Պաստորեն Ֆրանսիայի կողմը ամբողջովին բացվեց։ Հիմա տղաները խոսում են, որ մեքենաներով գնանք Բրյուսել եւ փորձենք այնտեղ մի բանի անենք։ Աստորեն Ֆրանսիայի հայրը արդեն ամբողջովին բացեցին ճանապարհը եւ ոչ մի բախումներ չեղավ։ Լսեցին ոստիկանների կոչը եւ ամբողջ ճանապարհը բացեցին։ Ոստիկան Էկանեսյան է ոչ գալի։ Լավ, մենք էլ գնացինք։ Ապեր պապա տուրա։ Դենա դեմով է թմը։ Պապա տուրա։ Դե քել։ Շնորհակալություն ենք հայտնում բոլորին, ովքեր որ կարողացան գալ եւ այս ողոքի իրենց ակցիան կազմակերպել Հա Հիմա դուք կտեսնեք թե ինչ կիլոմետրերի մասին է խոսքը շատ մեքենաներ այժմ կանգնած են Ահա դուք տեսնում եք մարդիկ որ նկարահանում են բոլորը իջել են մեքենայի նույնիսկ այն հայրենակիցներ որոնք որ ցույցին էին մասնակցելու Բայց ինչ պատճառներով իրանք էլ մնացին այս ավտոխցանման մեջ բավականին հայեր կային մոտ 300 հոգի նույնիսկ տեսնում եք հայեր կան որոնք կայնած են այս խցանման մեջ ա ոստիկանության մեքենա եմ տեսնում որ հերվից է գալիս արդեն դեպի մեզ ամբողջ ճանապարհը կանգնել էր մոտ 1 ժամ փակած պահեցինք եւ հիմա Ֆրանսիան մեր խնդրանքը կատարեց լրագրող ուղարկեց եւ ճուզեցինք Բելգիայում էլ շարունակենք մինչեւ լրագրողի գալը եւ տղաների հետ որոշում կայացվեց որ երկու կողմը բացենք արդեն որովհետեւ մենք ագրեսորներ չենք մենք չենք ուզում բախումներ ոստիկանության հետ այլ ուզում ենք զուտ Այսպես մեր բողոքի ձայնը բարձրացնենք, որ ժողովուրդը լսի այն անտեղյակ ժողովուրդը Եվրոպայի լսի եւ ճիշտ գնահատական տա, որպեսզի րոպե առաջ դադարի մեր մոտի կրակոցները եւ մեր զինվորներին ոչ մի գնդակ չկպնի թշնամու կողմից։ Շնորհակալություն ենք հայտնում, որ մեզ դիտում եք։ Հիմա պետք է արդեն անջատենք, որովհետեւ սահմանը ոտքով ենք անցնում, դեպի Բելգիա են գնում, հա, հիմա Եվրոպարլամենտի մոտ ենք մեքենաներով գնում։ Ովքեր որ լսում են մեր Բելգիայի ապրող կամ Ֆրանսիայի ապրող, նու տարածքից ով կցանկանա Հոլանդիայից էլ որտեղ են գնում
Parlament Brüssel Cumhurbaşkanı. Ha Euro Parlament. Շուման, անցած անգամվա ով որ տրանսպորտով է գալի, Շուման մետրո, ով որ ապլիկացիա մանք դա լոկալիզացիա մանք դա քո Google-ում գրի, Google Map-ում գրի Շուման մետրո կամ Եվրոպարլամենտ։ Եվրոպարլամենտի էլ ազատություն ռադիոկանալի շնորհակալություն։ Շնորհակալություն ենք հայտնում մեր հայկական լրատվական ալիքներին, ովքեր որ հիմա լուսաբանում են ուղիղ եթերով հատկապես ազատությանը եւ Ֆակտոր TV-ին շնորհակալություն։ Ողջույն, թող հայ զինվորները տեսնեն, որ մենք էլ ստեղ ենք մեր կռիվը տալի, եւ պետք լինի այս նույն տղաներով գալու ենք եւ մեր սահմանները պաշտպանենք, թող չկասկածեն, թող թուրքերը տեսնան, որ երբ որ պատերազմա, մենք հավաքվում ենք, ոչ թե իրանց նման փախտում ենք։ Բոլորս միասին, Ժորժ ջան, շնորհակալություն բոլոր դիտողներին։ Մենք հասնում ենք տեղ ու սաղս գալիս են Ղարաբաղ, Ժողովուրդ ջան։ Բրավո։ Բոլորից էլ մեծ շնորհակալություն ենք հայտնում Հայաստանի բոլոր տրվող մեր զինվորներին, ամենաֆոնտո շարժայինից մինչև ամենաբարձրության սպան։ Մեր զինվորական թե պալիցիա։ Բրավո մեր ազգին, հաղթելու ենք։ Հաղթելու ենք։